Բարև ձեզ, դսդգևն է եւ մենք վաղվատոնի առիթով, այսինքն վաղվանից սկսում է կանանց միամսյակը մարտի 8-ի կապակցությամբ։ Ես ձեզ կարաչարկեմ տարբեր նվերներ գնել, օրինակ քույրիկներին, մայրիկներին կամ ընկերուհիներին, որ դուք ճանաչում եք եւ կուզենայիք նվեր գնել։ Մարիկ, դե քանի որ վիդեոն երկար է լինելու, նվերները շատ են, եկեք առանց ձգձգելու միանգամից սկսենք։ Առաջինը, որ կգա մեզ մոտ, դա ագաց, իհարկե այս տոպրակի մեջ է դրած, դուք ինքը հասկացեք, որ հենց այն խանութից է։ Ուղղակի ձեր մարիկների համար կառաջարկեմ այսպիսի վզնոսներ, արդեն ճաշակով դուք կնայեք։ Մի խոսքով վզնոսները, օրինակ ցանը լինեն, գեղեցիկ լինեն, ճոխ Երևան, մնացածը արդեն դուք կպլանավորեք այս կողմ։ Մատանի կարող եք նվիրել ձեր ընկերուհուն այսպիսի մի գեղեցիկ տուփով, իհարկե տուփը դուք կընտրեք, մատանին էլ իհարկե էլի դուք, սա էլ դնենք մի կողմ։ Մյուսը կառաջարկեմ նաև այսպիսի մի վզնոսներ քույրերին գնել, հիմա այսպիսի տուփով, այսպիսի մի գեղեցիկ ձևով, թելից վզնոց իր անվանական տառով թող լինի, կամ սրտիկ կամ խաչ, որը որ դուք կցանկանաք։ Եվ մեկ նմեր, կարող եք այսպիսի մի տուփով, տուփերը ուշադրություն դարձեք, որ ես տարբերություն եմ վզնոսներ, քան որ վզնոսների տուփ է, դուք էլի վզնոս կարող եք գնել ձեր ընկերու համար, կամ նա, կամ դա, սրանցից մեկը դուք արդեն ընտրեք, կուզեք երկու բան կավելացնեք, կգնեք, կուզեք մեկ բան։ Եվ հաջորդը, եթե փոքր քույրիկ ունեք, դպրոցական է, 8-9 տարեկան, ապա կարող եք այսպիսի գեղեցիկ բլոկնոտների, թերթիկների շարք նվիրել նրան, եւ այսպիսի տարբեր գունային ձևով ինքը հաստատ կհավանի։ Կարող եք այսպիսի մի ծրարով գումար դնել եւ նվիրել